Աստվածության հարգարժան աշխատակիցներ, տիկնայք եւ պարոնայք, շնորհավորում եմ ձեզ մասնագիտական տոնի կապակցությամբ, որը Հայաստանի Հանրապետությունում նշվում է առաջին անգամ եւ համընկնում է դատախազության մարմինների հիմնադրման 85 ամսագրի հետ։ Մենք հայտարարել ենք, որ մեր նպատակն է կառուցել իրավական պետություն։ Դա անշուշտ ենթադրում է գործուն եւ անաչառ դատաիրավական համակարգ, ինչը անհնար է առանց դատախազության արդյունավետ աշխատանքի։ Սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ դատախազության համակարգի վրա դրված են չափազանց կարեւոր պարտավորություններ։ Համակարգային բարեփոխումների անցումային այս շրջանում հանցավորության դեմ պայքարի հետ կապված խնդիրները բարդ են ու պատասխանատու։ Մի կողմից տեղ են գտնում նոր տիպի հանցագործություններ, պետության կայունությանը նետվում են նոր մարտահրավերներ։ Մյուս կողմից իրավապահ մարմինների գործունեությունը պետք է ծավալվի միայն օրենքների շրջանակներում, մարդու իրավունքների նկատմամբ արդի պատկերացումներին համահունչ։ Կարող եմ արձանագրել, որ դատախազությունը իր վրա դրված պարտավորությունները հիմնականում կատարում է։ Սա հիմք է հանդիսացել համակարգի մի շարք աշխատողներին պետական պարտիվների և կոչումների շնորհելու համար։ Ես շնորհավորում եմ բոլոր պարտիվատրվածներին և մաղթում հաջողություններ հայրենիքին ծառայության գործում։ Այսօր հնչել են բազմաթիվ ցուցանիշներ և թվեր, խոսվել է նվաճումների մասին։ Սակայն պետական համակարգի յուրաքանչյուր մարմնի համար, իսկ դատախազության համար առավելապես, կարևորագույն նվաճումը և գնահատականը քաղաքացու վստահությունը ու պաշտպանվածությունն է։ Պետք է խոստովանել, որ չնայած բավարար ցուցանիշներին, հասարակությունը իրավապահ համակարգին վերաբերվում է բավականաչափ քննադատաբար։ Իսկ հանցավոր խմբերի միջև վերջերս տեղի ունեցած հաշվեարդարները, կրակոցներն ու սպանությունները բազմաթիվ հարցեր հարուցեցին, որոնց հստակ պատասխանները դատախազությունից և ոստիկանությունից ես դեռ չեմ ստացել։ Հասարակությունը սպասում է իրավապահների արագ և համարժեք արձագանքին։ Մեզանոնց չպետք է տեղ գտնեն միջնադարյան վենդետան և գողական մտածելակերպ։ Հատուկ ուզում եմ անդրադառնալ տնտեսական ոլորտի հանցագործությունների։ Մենք խստորեն կանխելու ենք ցանկացած գործողություն, որ ուղղված է պետությունը թալանելու, ինչպես հարկային ոլորտում, այնպես էլ պետության մյութական և ֆինանսական միջոցների շռայլման հարցերում։ Միաժամանակ մեր խնդիրն է պաշտպանել օրինական գործարարությունը, մի կողմից չինովնիկներից, ոչ ճիշտ միջամտություններից և մյուս կողմից հանցավոր խմբերից։ Հայաստանում չպետք է լինեն շորթում և ռեկետ, քրեական հաշվեարդարներ և անբարեխիղճ մրցակցություն։ Ես այս ամենը մեկ դաշտի վրա եմ դնում, թեկուզ տարբեր ծայրերում են այս հանցագործությունները, այսպես ասենք, ամբողջ այս դաշտում, բայց իրենց վնասի առումով իրարից շատ չեն տարբերվում։ Այս խնդիրը մենք իզորու ենք լուծել, դա անհրաժեշտ է ներդրումային միջավայրի բարելավելու համար և դա անհրաժեշտ է երկրի տնտեսական, կայուն և դինամիկ զարգացման համար։ Վերջին ժամանակաշրջանում աշխարհը վկայ է դառնում հանցավորության միջազգայնացմանը, ահաբեկչության տարածմանը, հանցագործության կազմակերպիչները և իրականացնողները կարող են գտնվել տարբեր երկրներում, հանցագործը հեշտությամբ կարող է մեկ օրվա ընթացքում մի քանի պետական սահման հատել, դա ենթադրում է նաև իրավապահ մարմինների համաչափ արձագանք։ Հանցավորության դեմ պայքարը այլևս որևէ երկրի ներպետական գործը չէ։ Այդ պայքարի արդյունավետությունը ուղղատիորեն կախված է այլ երկրների հետ արդյունավետ համագործակցությունից։ Ուրախալի է, որ Հայաստանի Հանրապետության դատախազությունը
ստեղծում է եւ զարգացնում է նման կապեր, ակտիվորեն ներգրավվում է միջազգային տարբեր կառույցներում։ Կազմակերպված պետությունը առանձնանում է իր բոլոր մարմինների եւ կառույցների համաչափ եւ ներդաշնակ գործունեությամբ։ Այդ առումով չափազանց կարեւոր է դատախազության սերտ փոխգործակցությունը Հայաստանի այլ պետական կառույցների, հատկապես իրավապահ մարմինների հետ։ Դա կնպաստի պետության կարողությունների լիարժեք եւ արդյունավետ օգտագործմանը։ Ավարտելով խոսքս, մեկ անգամ եւս շնորհավորում եմ բոլորին մասնագիտական տոնի կապակցությամբ, մաղթում եմ արդյունավետ աշխատանք ուղղված Հայաստանում օրինականության պահպանմանը եւ օրինապաշտության մտնոլորտի ձևավորմանը։ Շնորհավորում եմ ձեզ բոլորին, հաջողություն եմ ցանկանում եւ աշխատանքում եւ ընտանիքներում։ Լավ եղեք։